Kapağı var mı? Bak, bir sefer kapağı var. Pardon, şimdi çıkalım. Hangi? Çeka kayma. Eli can da mı abi? Yani her kapının eli yani çamız mı anam abi? Çok değil abi. Orada helal ver orada dedik. Kavyes çamız o. Kayma. Մստեք, դավա, շուտ արեք, որ դեներ էդ մանքնեք, մորեքին բրնեք։ Կոմատը գոնան մանք։ Կոմատ ուգի ձերը։ Նայ։ Կիտելից։ Եպ հետի ավտոմատը։ Ես չեն իշում, ոնց է տարը։ Ահա, աչտի արդեն։ Կարող ասեն ձե ծանքրար։ Բայց մանը չգրեց, նկարեց։ Իստում էր էրքսեն ինտրան Հա, ձեր է թվում։ Ոչ վերևին է դա։ Վերևին է գնաց։ Թե սենց է ցան։ Վերևով կարճ կնում, մի անգամ էս ու վերևին։ Ուշտի քերա չէ։ Սա թազա ճամփեն է նի հին, էլի։ Ինտերնետ անամ ճիշտ արասում։ Ճիշտ եք անկա, այսպես պետք է դայենք։ Չէ, լավ։ Ինչ է կարը։ Կարը ճիշտ է։ Բայց դա ճիշտ է կա։ Ազդատ կա պետք չէ սրան։ Մարդ գիտես ինչ է ճիշտ է։ Ոխ, ասենը կա 8000 տակ մեն կենի վրա։ Կա գոհ հիսով էր։ Այս սենց մի հատ դեկ եմ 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 Ահա, ճիշտ է, սխալ ես գնացը։ Սենց պտի է թայր գակ։ Կայնիք է գարդնուր անդե է, մենք չէ համար ճիշտ ենք եմ։ Իսկ աղոտանակ է հաղթի սարել։ Միտեմ է տանել էլ։ Ես ճանապարը նայլով գնանք, ստուրակ Սի թազա ճանապարհն է, մենք նենց պիտի հետ այնք։ Երկրորդով հելով։ Երկրորդով հելով։ Ստա չի մի արդեն։ Սի թազան է պոցվում։ Չպսի սխանում եմ, արդիզը հանել է նույն ճանվեն։ Ստա անդավ է դիկա։ Այս սանտի պանա է դիկա։ Կայել նիչ այս ավտում։ Ընդե որել է որոց դեղ։ Շոկան դիկա։ Բայց իչ լավն է համաշկիքա։ Դե դիկանում է կենքոն է բանչ։ Ավես չի։ Չլեն ձները նկարի ձները։ Նկարի ինգեր իշքան եք վարձաց է սաղց ունա։ Նկարում ես։ Նեն մարդկանց էլ են չատ։ Ես իկան էլ Դե ինչքան ցուրտ պետք է լինի որ ձուն արդեն։ Էսի հարուց երկրորդով պետք է հելնեմ, չես հավատը։ Կհելնես։ Բայց կանիշն ու մեջ ջուտա։ Այսի մտի նկարի։ Չի ապես նկարի հա։ Չնայես ինչ նկարեմ գոք։ Այո, բակո։
Արսենար, արի մի հատ նկարի, այ։ Այո, գագո։ Արսենար։ Էնա Սեմանը, նայեք, էնա։ Ուրա։ Ասար։ Դուր մերս։ Գնակ ոց չհելի։ Ես ցրտեն ինչ ոց։ Ան մերս։ Արդի ոցերը ապուշ չեն մեր նման, ինքան ասում։ Նկարի արս։ Դե կայնի։ Նայդե։ Վար, ձև էր արա, ձև է։ Հա, արա, վար։ Ձև արա։ Մամ, սենց անեշ։ Արը, որն եք չեր ապսոս այդ մաշն ես տեղ անեշ։ Դատ նյատ նկարը։ Դատ դու նկարը կուրը։ Ուղթար։ Մի վրազ եք էլ կետանք Մարգարիտ։ Եա։ Սավը տանը։ Դավայ։ Սիրուն։ Բակ եկանի պանչի ու կհելնես։ Լարը ճանայրի մի կարի որը սարը պտի հելնենք։ Ավտոյա ոտով չէ։ Բաս չի երևում է հեռվի սարը, չէ որ դիկա։ Հաջող։ Արսեն ուր Արսեն։ Մարգարի դրամաշկա հավաքենք։ Եթե գտնենք։ Բայց վերջը քո արած արիր։ Ալալա։ Ոնա Մարտունին։ Որ մեկս կարանք այսքան բան անենք։ Կակ ոնա Մարտունին։ Պապանին։ Հա։ Ոնա։ Մարտունին հենա Մարտուի։ Պապանին։ Այն ու մեսը։ Իշովա։ Հիմա Սեվանը այն կոմնա թե էսոնա։ Իշովա։ Հենա Սեվանը, հենա։ Իշովա։ Իշովա։